Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք հայ կառուցողական կուսակցության նախագահ պարոն Անդրեաս Ղուկասյանի հետ։ Ողջույն եմ, պարոն Ղուկասյան։ Բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավարում, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ տրամադրեցիք ձեր ժամանակը։ Շնորհավոր բոլոր տոմերը։ Շնորհակալություն, դե նույնպես։ Վերջին շրջանում դատելով Facebook-յան ձեր գրառումներից դուք կարծես թե հաճախ եք արհեստական բանականության հետ հարցեր քննարկում, ձեր հարց ու պատասխանները արհեստական բանականության վերլուծությունները տեղադրում եք ձեր Facebook-յան էջում։ Եվ իհարկե ոչ միայն դուք եք դիմում արհեստական բանականության օգնությանը, այլ ամբողջ աշխարհը արդեն ոնց որ դա հիմնական գործիքն է մարդկանց եւ եթե առայջ բախտ գուշակողների էին դիմում մարդիկ տարբեր հարցերով, այժմ այդպիսի հարցերով դիմում են արտաքին բանականությանը, AI-ին, ինչպես բոլորը ասում են, ChatGPT-ին, ով տարբեր հարթակներ են օգտագործում։ Եվ այսպես ինձ հետաքրքրեց ձեր այդ վերլուծությունը, որ այդ հարց ու պատասխանների արդյունքը, որը դուք տեղադրել եք ձեր էջում, արդյոք Նիկոլ Փաշինյանը կպահպանի իշխանություն 2026 թվականին։ Ես բախտ գուշակողի հետ կապեցի այդ հարցը, ինչու այդ օրինակը բերեցի, որովհետև այո, իսկապես շատ քաղաքական նաև գործիչներ իրենց քայլերը սկսել են համաձայնեցնել ChatGPT-ի հետ կամ AI-ի հետ։ Եվ այսպես շատ հետաքրքիր եմ համարում իսկապես այն վերլուծությունը, որը դուք տեղադրել եք ձեր Facebook-յան էջում, կատակը մի կողմ, բավականին մանրամասն պատկեր է ստացվել։ Ես կխնդրեմ այսօր մենք այդ արդյունքները, որ դուք ստացել եք, դուք կարծում եմ հիշում եք, ճիշտ է, համենայն դեպս ես թեմաները դուրս եմ բերել, միասին նորից անցնենք, որովհետև դա կարծում եմ բոլորին է հետաքրքրում այդ հարցերի պատասխանները։ Համաձայն ենք։ Եկեք։ Առաջին կետ առ կետ գնանք փորձենք հասցնել ընտրողների թեմաներ։ Տվյալները ներկայացվում են կամ այդ ձեր զրույցը AI-ի հետ 2025 թվականի դեկտեմբերով։ Բարձր մասնակցության հավանականություն գրված է ձեզ մոտ, հարցվածների ավելի քան 50%-ը նշում է, որ պատրաստ է գնալ ընտրությունների։ Ինչ նրբություններ կան։ Պատրաստ է գնալ ընտրությունների, բայց գիտի ում է ընտրում։ Նրբություններ չկան, նախ եւ առաջ ես ուզում եմ այդ disclaimer-ը անեմ, որ մինչ օրս բազմաթիվ քաղաքացիներ ինձ հարցնում են, տալիս են այդ հարցը, կվերարտադրվի Նիկոլ Փաշինյանը, թե ոչ 26 թվականի ընտրություններում։ Ես քաղաքական գործիչ եմ եւ այդ հարցը ըստ իս կորեկտ չի առհասարակ, որովհետեւ ճիշտ հարցը պիտի լիներ դուք ում եք պաշտպանելու 26 թվականի ընտրություններին։ Պաշտպանելու եք Նիկոլ Փաշինյանին, թե պաշտպանելու եք այլ տեխնացուներին, թե ինքներդ եք առաջադրվելու։ Սա է ճիշտ հարցը, որը որ քաղաքացիները պիտի տան, բայց մեր երկրում, այսպես ասած, ֆատալիզմի մենտալիտետը պոստսովետական երևույթ է, դա առհասարակ ոչ հասուն քաղաքական հասարակության դրսևորում է, մարդկանց մոտ այդ բանն է ընդգծվում, որի իրենցից ոչ մի բան կախված չէ, չգիտեմ ումից է կախված, կվերարտադրվի Փաշինյանը թե ոչ, եւ նման հարցի պատասխանը որպես կանոն տանում է ժողովրդի լեզվով ասած փեչենու բաղեր, որովհետև մարդ կամ ուզում է լսի իր ուզած պատասխանը, կամ եթե չի ստանում իր ուզած պատասխանը, սկսում է դիսկուսիա, այդ անիմաստ բաներ են։ Ես դրա համար օգտագործեցի այդ գործիքը Gemini-ին, ոչ թե ChatGPT-ին, որպեսզի հրապարակեմ քիչ թե շատ այսպես անալիտիկ տեղեկանք իրավիճակի մասին։ Եթե մարդկանց հետաքրքրում է նախընտրական դասավորությունը, աղբյուրը նախընտրական դասավորության իհարկե հարցումներն են, ոչ թե այդ գուշակների տարբեր տեսակի
սկսած քաղաքագիտական, այսպես ասած, ցուցանակով եւ վերջացրած ազնիվ պարզապես այդ կոֆեի բաժակի մեջ ազնիվը դա է, հա։ Ավելի քան արդեն ներկայացնում է իրեն որպես քաղաքագետ ու զբաղվում է կոֆեի բաժակի վերլուծություն առանց փաստերի. Зачем факты, когда есть видение այդ մոդելի մեջ։ Այստեղ ես ուզում եմ եւս մի կարևոր նշում անեմ բոլոր տեսակի արհեստական բանականության այդ համակարգերը դա հայլի են։ Եթե դուք տալիս եք հիմար հարց ChatGPT-ին, Gemini-ին կամ դուք ստանում եք հիմար պատասխան։ Եթե դուք առարկային տիրապետում եք եւ գիտեք ինչ հարցեր պետք է տալ, որպեսզի այդ բոտը, հա, այդ ռոբոտը վերլուծի համապատասխան հրապարակված ինտերնետի տիրույթում գտնվող տեղեկությունները զտղի եւ ձեզ այսպես կարճ եւ արագ ձևով մատուցի դրա վերջնական արդյունքը հակիրճ ձևակերպած դուք կստանաք քիչ թե շատ պատկեր թե ինչ կա հրապարակված public, հա, հրապարակային ինտերնետային հասանելի տիրույթում այդ հարցի շուրջ։ Եվ այն ինչ որ ես հրապարակել եմ, դա ըստ էության այդ գնահատականն է մեծ հաշվով դա վերաբերվում հիմքը այդ աղբյուրները հարցումներն են, հարցումների վերլուծություններն են հրապարակային արված եւ դրա հիման վրա պատկերը այն է ինչը որ կա այո Հայաստանում դա սենսացիոն լուրջ չի դերևս չի եղել համապետական ընտրություններ որտեղ 50%-ից պակաս մասնակցություն լինի Իհարկե մենք Հայաստանում գիտենք, որ 2.5 միլիոն ընտրողներ, որոնք որ գրանցված են ընտրական ցուցակներում, իրականում այդքանը չէ։ Մենք գիտենք դա նաև Նիկոլ Փաշինյանից 2008 թվականին ինքը մեզ բեմից ասում էր, որ այդ թվից 200-300 հազարը fake գրանցումներ են, գոյություն չունեցող քաղաքացիներ են, ուռճացված է այդ թիվը, կարծեմ թե իր ելույթներում նման մտքեր կար, թե ՀԱԿ-ի մյուս անդամների հիմա չեմ պնդի, բայց իմոտ տպավորվեց, որ դա Նիկոլ Փաշինյանն էր հենց իր ելույթներից մեկում ասում 2008 թվականի ընտրություններից հետո ամենայն դեպս պաշտոնական վիճակագրությունը 2.5 միլիոն մոտ ընտրողներ եւ պաշտոնական վիճակագրությունը 1 միլիոն 260 վերջին ընտրություններում 60,000 մասնակցություն մոտավորապես 50% դա բացարձակապես սենսացիոն այսպես ասած եզրակացություն չէ Հրաժվենք առաջ Վստահության ճգնաժամ ընտրողների մոտ 40%-ը 25 թվականի վերջին մնում է չկողմնորոշված։ Մարդիկ արտահայտում են փոփոխությունների ցանկություն, բայց չեն տեսնում որևէ կոնկրետ ուժ, որին կարող են վստահել իրենց առաջնորդելու համար։ Դա էլ դասական դրություն է Հայաստանի համար, այդպես եղել է 16 թվականի հարցումներով, այդպես եղել է 17 թվականի հարցումներով, այդպես եղել է Մինչ այդ ընտրություններում 21 թվականի վերջին նախորդող ընտրություններում այդպես է եղել դա էլ Հայաստանի համար կայուն վիճակ է հարցվածների մեծ մասը երբ որ իրենց հարց են տալիս դուք կողմնորոշվել եք թե չէ գերադասում են չպատասխանել ասում են դեռ ոչ դա իհարկե նորից ես ասում եմ մեր հասարակությունը քաղաքական հասունությունը մեր հասարակության շատ ցածր է Մենք քաղաքական իմաստով հետամնաց հասարակություն ենք։ Գիտեք ինչ, Եվ դրա համար մեզ մոտ այդ դասական գործիքները, սոցիալական հարցումները, որոնց վրա հենված է քաղաքականությունը, չի կարող գործել։ Վախեցած, վախի մեջ ապրած, դողդողող հասարակությունը, իր առանց խոսքի ազատության ապրող, իր իրավունքների մեջ իրեն վստահ չզգացող մարդիկ իրենք չեն կարող հարցին դուք ում եք քվեարկելու բաց պատասխանել նամանավանդ երկրում որտեղ որ դրա համար կարող է բանտ տանել տպավորությունը մարդկանց մոտ այսօր չէ այդպեսին է որոշ քաղաքական գործիչներին տանում են բանտ իրենց արտահայտությունների համար պարզապես մարդիկ ինչ որ մի բան խոսում են ու հայտնվում են կալանքի տակ եւ դա իհարկե գործիք է որը որ
իշխանությունները իշխող ուժը բարբերաբար օգտագործում են, հիմա անչափ շատ են օգտագործում։ Հասարակության մեջ դա ստեղծում է վախի, ուժեղացնում է, ստեղծել հայերի մոտ վախի մթնոլորտ պետք չի, ինքը դարավոր կայուն դրություն է, բայց նայած ինչից վախ։ Ամեն ինչից հայերը շատ զգուշավոր, շատ այսպես, վախկոտ բառը էմոցիոնալ առումով բան է, այսպես ցավ է պատճառում ես բոլորիս, բայց մեր հասարակությունը վախի մթնոլորտի մեջ ապրող հասարակություն է։ Բիզնեսում, քաղաքական գործունեությունում ելուր մնաց։ Դա իրողությունն է, որին մենք սովոր ենք։ Գուշավորությունը եւ վախը մի քիչ եկեք փորձենք հասկանալ, հա, ձեր տեսակետից։ Դրա համար որ մարդիկ չզգան իրենց շատ նվաստացած, հա, բայց եթե մենք համեմատում ենք ազատ մարդու եւ Հայաստանում միջին քաղաքացու, Հայաստանի միջին քաղաքացին ազատ ստանդարտից, հա, ազատ արտահայտվելու, ազատ քվեարկելու, ազատ փող տալու, ֆինանսական աջակցություն ցուցաբերելու այս կամ այն քաղաքական ուժին, ում որ ինքը ճիշտ է համարում աջակցել, կաշկանդված է, այսպես ասենք, հա։ Վախենում է բացահայտել իր անձնական կարծիքը, վախենում է ապրել առհասարակ մեր երկրում անընդհատ տարբեր ժամանակահատվածներում, տարբեր պատճառներով եւ այլն, ձևավորվել է այդ մարդու տեսակը։ Դուք մեկ հարցը մյուսով ես չէի ուզենա որ մենք գերիշխող տեսակ է։ Հա։ Տեսնում ենք քաղաքացիական շարժումները Հայաստանում ինչ փոքր բան ունեն։ Աջակցություն։ Ոչ թե աջակցություն, այլ թվով ինչքան փոքր են լինում քաղաքացիական նախաձեռնությունները։ Հայաստանում շատ դժվար է գտնել 20-30 ազատ համարձակ մարդ։ Հա։ Լինում են, տեսեք, մարդիկ շատերը պատրաստ են զենք վերցնել, գնալ կամավորական սկզբունքներով հայրենիքը պաշտպանել եւ այլն, այսինքն անձնական այսպես հարթություններ կան, որտեղ համարձակ կեցվածք պատրաստ են ցուցաբերել, բայց այդ նույն մարդիկ սեփական իրավունքների համար ենթադրենք իրենք որպես կամավորական գնացել են, կռվել են, հետ են եկել, հիմա պիտի ինչ որ պետությունից սահմանված 10 կոպեկ նպաստ ստանան կամ չստանան, ընկճվում են եւ չեն կարող իրենց իրավունքները պաշտպանել։ Դարավոր ստեղծվել է վիճակ, սերունդից սերունդ այդ դաստիարակությունը փոխանցվել է, պետական քարոզչությունը ամրապնդել է միշտ սովետական տարիներին, պոստսովետական տարիներին, որ հայ մարդը իրեն անիրավ, այսպես ասած, վիճակում զգա, չհավատա դատարաններին, չհավատա արդարադատությանը, չհավատա սահմանադրությանը։ Շատ հազվադեպ ենք, չէ՞ մենք լսում արտահայտություն, դուք խախտում եք իմ սահմանադրական իրավունքները։ Նույնիսկ ծիծաղալի է դա, չէ՞, որոշ դեպքերում ասում են խախտում ենք, լավ ենք անում։ Պատասխանն է։ Դա շարքային ոստիկանից սկսած նախարարով վերջացրած եղել է եւ առ այսօր շարունակվում է այդ դրությունը։ Բա ինչպիսին պիտի լինի հասարակությունը։ Այսինքն մենք հիմա այս հարցի շուրջը մի քիչ ծավալվեցինք, բայց եկեք արձանագրենք, որ հարցումների ոչ լիարժեք լինելը դա այո իսկապես մեր այդ սոցիալական գործիքի թուլությունն է, որը որ հաճախ կարող է եթե կառուցում ես դրա հիման վրա միայն քաղաքական որոշումներ ընդունելու ինչ-որ ծրագիր կարող են եւ բերել սխալներ։ Ես անձամբ 21 թվականին այո հենվում էի International Republic Institute-ի սոցիալական հարցումների, երևում էր որ 40% քաղաքացիներ կողմորոշված չեն, հետո մենք տեսանք որ կողմորոշված են բոլորը, կամ Քոչարյան, կամ Փաշինյան, այսինքն ըստ իս դա երկուսն էլ հիմար քաղաքական ընտրություն էր եւ մեր քաղաքացիների մեծամասնությունը այդ ընտրությունը կատարեցին, հա, եթե չեմ սխալվում, իրար հետ միասին 60-70%։ Դա այսպես ասած իրողություն է, որը որ պետք է հաշվի առնել այս ընտրություններից ընդառաջ։ Այստեղ այս ձևակերպման մեջ մի հետաքրքիր պահ կա, որը եւս ուզում եմ ձեր մեկնաբանությունը ստանամ։ Այդ կրկնեմ 40%-ը չկողմնորոշված է, չեն տեսնում որևէ կոնկրետ ուժ, որին կարող են վստահել իրենց առաջնորդելու համար։ Այստեղ երկու կետ կա։ Առաջինը դուք ասում եք այդ քաղաքականությամբ զբաղվողները քիչ են։ Կարծիքը թաքցնելու իմ կարծիքով հիմնականում։ Դուք կարծիքը թաքցնելու ուղղությամբ տարակ։ Ես եւ այստեղ նշեցիք, որ քիչ են նախաձեռնությունները, այսինքն քիչ են այն ուժերը, որոնք
ասում են ահա ջահը ես կվերցնեմ, դուք եկեք իմ հետևից։ Չկան այդպիսի ուժեր։ Տենց ուժեր դուք ասում եք չկա, բայց այստեղ մեկ ուրիշ Ես նկատի ունեմ քաղաքացիականորեն ազատ գիտակից։ Հասկանալի է։ Կան Ազատ ուժեր, ոչ որոնք թե ասում են մեզ ընտրեք, մենք սենց կանենք, այդպիսի ուժեր շատ կան։ ինչով են տարբերվում այդ ուժերը ձեր ասած այդ նախաձեռնա։ Նրանով, որ երբ որ այդ ուժերին հետո ինչ որ մի հատ էսպես են անում, իրենք կորում են։ Կամ երբ որ Փողոցից են փորում ես, կորում, կամ երբ որ փորում ես, տեսնում ես այդ ուժերը ուրիշ ուժերին են ներկայացնում, Բայց բայց այդ սպոյլերների իհարկե երևույթը դա է նկատի ունեիք մի կողմից, բայց ենթադրենք դա էլ կող դնենք 10 հոգի մարդ ելնում են ասում են մենք որոշում ենք որ պետք է իրավիճակը փոխել, դուրս գալ պայքարի եւ այլն, դուրս են գալի պայքարի, դեմը կանգնում են 6 հատ ոստիկան, 10-ից մնում է մեկը։ էլի վախի մթնոլորտն է։ Վախի մթնոլորտ, դեմից ծախվածները, բան եւ այլն այդ սախ որ խանում Եվ այստեղ այդ առաջնորդելու համար ես ճիշտն ասած գուցե տեղին չի այդ օրինակը, դե մեր աչքի առաջ հիմա կատարվում է այն Իրանում մենք տեսնում ենք մեծ Եկեք չհամեմատվենք։ Չհամեմատենք։ Լավ, ես առաջնորդի թեման եմ ուզում բարձրացնեմ։ Սպասում են առաջնորդի Այսօր Հայաստանում։ պաշտոնապես առաջնորդները Նիկոլ Փաշինյանն են եւ Սամվել Կարապետյանը։ Երկու պաշտոնական առաջնորդ կա։ Մեկը պաշտոնական Տեսեք, ընտրությունները մենք հիմա շեղվում ենք մեր թեմայից AI-ից, բայց այդտեղ եթե շարունակեք AI-ով ինքը հասնում է այդ կետին վերլուծության, որ ասում է սա այդ դեպքում ընտրություններ առանց ընտրության, այսինքն fake ընտրությունների մոդել է, չէ՞։ Այո, հիմա ես կգտնեմ այդ պահը, կընթերցեմ։ Դա ոչ թե իմ կարծիքն է, այլ զտեղումն է հրապարակային տարբեր։ Չէ, ես դա չվերցրեցի ճիշտն ասած, նոր Բայց դեպք է։ հիշում եք, որ Այո։ վերլուծությունների արդեն ամփոփման Այստեղ կա այս խոսքը գնում է նրա մասին, որ Հայաստանում հերթական ընտրություններ առանց ընտրության մոդելի կիրառումն է գնում, երբ կա պաշտոնական տեխնացուներ, համակարգային տեխնացուներ, այսինքն որոնց որ պետությունը, մեդիա դաշտը, բան եւ այլն, Իշխող ուժը եւ իրեն հասանելի ոնց որ ասած բոլոր կառույցները ներկայացնում են հանրությանը որպես գլխավոր մրցակիցներ։ Համակարգից դուրս սուբյեկտի չէ, նոր ուժը, ասում է AI-ը, պետք է խստորեն քննադատի երկու կողմերին, երկու կողմերը Դա արդեն ռազմավարությունն է ինչպես հաղթահարել իրավիճակը։ Այո, երրորդ ուժի սկզբունքի տալիս է AI երրորդ ուժի մասին է խոսքը, որովհետև ինքը տալիս է գնահատական, որ Հայաստանում մոտենում են այս դասավորությունը նշանակում է ընտրություններ առանց ընտրության, չէ՞։ Վыборы без выборов։ Դե հայերեն թարգմանությունը ես հատուկ հրապարակեցի, որպեսզի յուրաքանչյուրը ինքնուրույն դա անի, ինձ չմեղադրեն հետո ինչ որ թարգմանության ժամանակ։ Եթե իրավիճակը դիտարկենք որպես համակարգային խաղացողների, այսինքն կառավարություն եւ խորհրդարանական ընդդիմության միջև դավադրություն, ապա 26 թվականի ընտրությունները կդառնան խաբեություն, նախապես նշանակված դերերով։ Այս մոդելում կառավարությունը տիրապետում է վերահսկողության լծակներին, մինչդեռ խորհրդարանական ընդդիմությունը հանդես է գալիս որպես խրտվիլակ կամ գործընթացի լեգիտիմացնող։ Ապրեք։ Ես չեմ։ Ճիշտ ընթերցեցիք։ Ձեր Ջեմինի ասածն է եւ այն է, ինչ մեր վերլուծաբանները այնուամենայնիվ գալիս են հայերեն թարգմանությունը ճշգրիտ էր, այո, հենց դա էր այդ վերլուծության մեջ գրած, սա է պատկերը։ Սա է պատկերը, այսինքն խաբեության նորություն է, սենսացիա է։ Հա, սենսացիոն նորություն է սա։ Այդպեսին չէին 21 թվականի ընտրությունները, այդպեսին չէին 18 թվականի սահմանափակված են կառավարություն, այսօրվա խորհրդարանական ընդդիմություն, այդտեղ է խաղը նորից, այդ դաշտում է խաղը նորից։ Ընտրությունները կարևոր միջոցառում են պետության համար, պետությունը լուրջ մոտենում է այդ հարցերին։ Ձեռք է բերում բոլոր անհրաժեշտ քաղաքական պայմանավորվածությունները մինչև ընտրություն եւ մատուցում է հանրությանը այս մոդելը, որը որ դուք հիմա արտասանեցիք։ Եվ դա Հայաստանում տեղի է ունենում 30 տարի։ Ոչ մեկ չի թողում ընտրության հարցը Հայաստանում ընտրությանը։ Այստեղ տեսեք երկու կողմից կա այդ բանը։ Մի կողմից մենք ունենք քաղաքացի, որը որ իրենից ոչ մի բան կախված չէ, ինքը պարզապես հարց է տալիս. Ինչ կլինի, մեր վերջը ինչ կլինի։ Չէ, դա ստրուկի հարց է։
ստրուկն է հարց տալի, մեր ինքը որովհետև իր ճակատագիրը չի տիրապետում, ուրիշներն են տիրապետում։ Ինքը միայն կարա հարց տա, տերեր, իմ նկատմամբ ինչ որոշում ունեք, էլի վաճառելու եք, սպանելու եք, չգիտեմ, ուրիշ ձև եք ինչ որ օգտագործելու իմ աշխատանքը, կյանքը եւ այլն եւ այլն։ Եվ երկրորդ բանը, որ ոչ մեկ չել թողում, իշխող ուժը երբեք Հայաստանում չել թողել ընտրությանը, որ քաղաքացիները ընտրեն իշխանություն։ Քաղաքացիները կներեք իշխանությունների տեսակետից ինչ մի եսիմով են, որ ընտրություն կատարեն ու որոշեն Հայաստանում։ Ինչպես Հայաստանի քաղաքացին ճեղքի այդ արատավոր շղթան։ Միակ բացառությունը եղել է 18 թվականի ընտրությունները, երբ որ էյֆորիայի մթնոլորտ կար հեղափոխությունից հետո եւ կարիք չկար որևէ ջանքեր գործադրել ակնհայտ էր քվեարկողների տրամադրությունը։ Նույն 91-ին, հա, երևի թե էլի էյֆորիայի հետևանքեր Լևոն Տեր-Պետրոսյան։ 91 թվականին մրցակցային ընտրություններ էին Լևոն Տեր-Պետրոսյան ընդդեմ Վազգեն Մանուկյան։ Եվ դա ոչ միայն անձանց Տեր-Պետրոսյանին, հիշում ենք։ Հա? 91-ի մասին ենք խոսում։ 91 թվականի սեպտեմբերին Վազգեն Մանուկյանը պարտվեց Լևոն Տեր-Պետրոսյանին ընտրությունների ժամանակ։ 96-ն եք ասում։ 91։ Լավ։ Եվ դա մրցակցային ընտրություններ էին, որտեղ որ այո, դուք ճիշտ եք, գնում էր հանրաքվեի հարցը զուգահեռ, եւ էյֆորիան, այսպես ասած, գործիք էր, որը օգնեց Լևոն Տեր-Պետրոսյանին։ 18 թվականին նույն այդ գործիքը օգնեց։ 18 թվականին էլի ասում եք դուք օգնեց Նիկոլ Ես չեմ Փաշինյանին։ ասում, միայն բոլորն են ասում, որ 18 թվականին էյֆորիա Հիմա էյֆորիա կարծես թե չկա, թե Հիմա կա իմ կարծիքով դառը պախմելը, հա, այդ հետարբուկ են ասում։ այո, էյֆորիայից հետո երբ որ նայում են այդ փլատակներին, որից որ ծուխ է գալիս, ինչ ստացվեց արդյունքում, մարդկանց մոտ, այո, վախի զգացմունքը, մանտրաժի զգացմունքը, որ հերթական անգամ խաբվեցին, շատ բարձր է։ Լավ, այս խաբվածությունը եւ վախի զգացմունքով 5 ամիս հետո պետք է գնան այդ վարակույրի հետևը իրենց ընտրությունը կատարեն։ Դա Ոնց կասեն, տենց էլ կընտրեն, էլի։ ով կասի, ում կասի։ Պետությունը։ Պետությունը արդեն ասում է, կամ ընտրում եք Սամվել Կարապետյանին, կամ ընտրում եք Նիկոլ Փաշինյանին։ Արդեն պետական ամբողջ կառավարչական համակարգը ունի այդ մոդելը։ Միշտ կա գլխավոր օպոնենտ։ Եվ մոդելը, այսպես ասած, մնացած շարադրվում է արդեն ըստ այդ բանի։ Իմ մոտ թվացյալ տպավորություն կար, որ 21 թվականին, 18 թվականի հեղափոխությունից հետո, մեր պարտությունից հետո, քաղաքացիների մոտ ազատ քվեարկության հնարավորությունը անշուշտ կար 21 թվականին, կար։ Բայց այդ ազատ քաղաքացին չկար։ Այսօր ավելի վատ վիճակ է, այսօր ավելի վախեցած են հայերը։ Այսքան տարիներ սպառնում են, որ Հայաստանի վրա արդեն հարձակում կլինի, չէ՞։ Բաց հարևանները ասում են, մենք ձեր տարածքը ներխուժենք, այս կանենք, այն կանենք, այն կանենք։ Տեսեք ինչ է ասում։ Կառավարությունը դա ուժեղացնում է, ասում է, մեր տարածքը կներխուժեն, այս կանեն, այն կանեն։ Դրա համար մենք հիմա ստիպված պիտի ենթադրենք տրիպ կամ չգիտեմ ինչ տանք, ինչ որ մի ձևով տակից դուրս գանք, որովհետև մենք անզոր ենք պաշտպանվել։ Մենք անզոր ենք Մեր տարածքը օկուպացված է, փաստ է դա, չէ, միջազգային ճանաչված փաստ, բայց Հայաստանի ինչի է Հայաստանի իշխանությունները ինչ են անգործություն ցուցաբերում, որովհետև մենք անզոր ենք, չէ։ Մենք անզոր ենք պաշտպանելու մեր երկիրը, մենք անզոր ենք այսպես ասած ապահովելու անվտանգությունը Հայաստանի մեր ուժերով։ Մենք անզոր ենք Արցախը պաշտպանելու, մենք անզոր ենք Արցախի իրավունքները պաշտպանելու։ Հիմա այդ մթնոլորտը, այդ քարոզչությունը ամեն օրյա, ամենաբարձր մակարդակով, ինչպես է ազդում քաղաքացու վրա։ Քաղաքացին իրեն զորեղ է զգում, երբ որ իրեն ասում են, այս հարցում անզոր ենք, այս հարցում անզոր ենք, այս հարցում անզոր ենք, եւ այլն։ Քաղաքացին բնականաբար հասկանում է, որ ապրում է անզոր երկրում, որտեղ որ իշխանությունները իրենց հարցերն են լուծում
Եվ դա պարարտ դաշտ է մանիպուլյացիայի, հա, փաստորեն կամքի մարդկանց, յուրաքանչյուր մարդու կամքի վրա թելադրելու, հա, բան անելու, այդ պատերազմ կամ խաղաղություն կամ պատերազմի էլի մեջ ենք մենք Չկա խաղաղություն կամ պատերազմ, կա պատերազմով շանտաժ եւ դրանից բխող որոշումների, այսպես ասած, այդ արգումենտով որոշումների անցկացում Այսինքն կա պատերազմական վիճակ մշտական, նույնիսկ հիմա, մենք այդ բանն ենք վերցնում այդ թե ինչ երբ որ ասում են այս մի քանի ամսվա ընթացքում դեռևս ոչ մի հատ խախտում չի եղել, չեն կրակել բան եւ այլն, էլի ենթատեքստը որ արկախված է այդ վաղը կարող է լինել։ Երեք կար, վաղը կարող է լինել, այսօր մեր շնորհիվ Մեր շնորհիվ այսօր չկա, բայց վաղը մենք չլնենք, էլի լինելու է։ Ու հրապարակային այդ միտքը շարունակում են ելույթները։ Այո, այստեղ էլ է ձեզ մոտ նշված, որ Իմ մոտ չէ, Ջեմիկին կառավարությունը Ջեմիկ գուշակին Հա, այդպիսի հարցերը հետաքրքիր են Դե, այսինքն, այսպես ասեմ Ես կարդացի արագ, իհարկե շատ խորը չհասցրեցի նայել Ձեր կարծիքով, այնինչ ասվել էր Ինչ որ նորություն կար ձեր Ոչ Որևիցե մեկը կասկածում էր, որ մարդիկ չկողմնորոշված զանգվածը կա Ոչ, ես դա ասում եմ, դա դասական վիճակ է Հայաստանի համար կրկնվող 30 տարի 5 տարի մեկ, դա այդ նույն վիճակը Կլիներ շատ օգտակար այս աշխատանքը, եթե ինչ-որ դե սա, չգիտեմ, սա հոգեբանության ոլորտ է, Չէ, սա զտեղում է public ոլորտում տեղի ունեցած հրապարակումների ամփոփման արդյունք եւ որպեսզի ձեր հարցը հիմա ոնց որ փորձեմ կանխատեսել ես շարունակությունը պահանջեցի վերլուծելու որն է ռազմավարությունը հաղթահարել այս իրավիճակ արդյոք գոյություն ունի արդյոք այդ իրավիճակի Դա եմ հասնում դա հոգեբանական տիրույթում է գտնվում ռազմավարությունը մարդկանց Չէ, դա պրակտիկ տեխնոլոգիաների քաղաքական տեխնոլոգիաների տիրույթում է գտնվում տեսեք 13 թվականին ես անձամբ բողոքի ակցիա իրականացրեցի, չէ, մեր երկրում 13 թվականին այս նույն նկարագրված վիճակն էր եւ բողոքի ակցիան նախագահի տեխնացուի կարգավիճակով, որը որ յուրահատուկ իրավական կարգավիճակ է, այսինքն այդ բողոքը այդ հացադուլը պարտավոր էին լուսաբանել պարտավոր էին ապահովել անվտանգությունը տեխնացուի, որտեղ տեխնացուի մահանալու դեպքում թազա ընտրություններ պիտի անեին, այդ բոլոր պայմանավորվածությունները փոզմուշ պիտի լինեին եւ այլ։ Այսինքն ստեղծվեց վիճակ եւ նայեք արդյունքը 530,000 մարդ քվեարկեցին Ռաֆի Հովհաննիսյանին։ Այսինքն Ռաֆի Հովհաննիսյանը ներկայացված էր այն ժամանակ որպես պաշտոնական օպոնենտ, հա, 2013 թվականին եւ ինքը ավելի շատ ձայն հավաքեց, քան բոլորը այդ ընտրությունների կազմակերպիչները Հայաստանում եւ Հայաստանից դուրս նաեւ սպասում էին։ Դրա մասին ԵԺԿ կուսակցության նախագահան ուղիղ արտահայտվել ասում։ Մենք չէինք սպասում որ Ռաֆին այդքան ձայն կհավաքի։ Այսինքն կան պայմաններ, որի ինչպես կարելի է ազդել ընտրությունների վրա։ Տեսեք, նոր Հայաստան դաշինքը, շարժումը, դաշինք չէ, սխալ է դա անվանել դաշինք, բայց շարժում 15 թվականին եւ ՀԱԿ-ը առանձին գործելով, բայց ստեղծեցին երկրում իրավիճակ 480,000 մարդ քվեարկեցին դեմ Սերժ Սարգսյանի սահմանադրության փոփոխությունների առաջարկին, չէ՞։ Դա էլ աննախադեպ, ես ձեզ բերում եմ աննախադեպ քվեարկությունների օրինակներ, աննախադեպ քվեարկություն 2013 թվականի նախագահական ընտրություններում այդպիսի մեծ քանակով ձայներ նախագահական ընտրություններում ոչ մեկ չէր հավաքել, ինչպիսին էր այդ տարեթվին 480,000 ձայն դեմ հանրաքվեի ժամանակ, չեն գնում մարդիկ հանրաքվեի դեմ քվեարկեն Համաձայն չես սահմանադրության փոփոխությունների հետ չես գնում պարզապես, չէ՞։
Բայց երբ որ գնում են եւ դեմ են քվեարկում, դա քաղաքացիական վարկագծի քաղաքական հասունության ավելի բարձր դրսևորում է, չէ՞։ Մարդիկ գնացին։ Մեր երկրում այո կա իմ գնահատականներով 400-500 հազար հասուն քաղաքացիներ, որոնք որ կարող են հասուն ընտրություն կատարել, քաղաքական հասուն ընտրություն կատարել։ Այսինքն մենք ունենք ըստ տվյալների, հա, 1.3 ընտրողներ, որոնցից առնվազն 40%-ը դա ինչ է նշանակում հասուն։ Այսինքն, եթե կան պայմաններ, այդ մարդիկ անկախ ճնշումներից, անկախ կաշառակերելու փորձերից, անկախ վախեցնելու իրենց այդ մարդկանց նկատմամբ կարելի է Իրանի օրինակը բերել։ Այսինքն իրենք համարձակ են, բարձր է որ իրենց համարձակությունը հասնում է ինչ որ մի աստիճանի։ Չի բավարար չի որ իրենք ենթադրենք փողոցում ակտիվություն դրսևորեն, իջնում է այդ թիվը միանգամից կրճատվում է 2-3 անգամ։ Բավարար չէ որ իրենք ոստիկանության ճնշումներին իրենց այսպես ասած դեմ տան եւ պատրաստ լինեն հարվածուն, տասնապատիկ իջնում է այդ թիվը եւ պատրաստ չեն նախաձեռնել նման բաներ, որտեղ դա պատասխանատվություն է ենթադրում, հա, քաղաքացիական անհնազանդությունը, այդտեղ այդ թիվը իջնում է, դառնում է 10-15 հոգի, այսինքն Հայաստանում հոգեբանորեն մարդկանց քանակը, որոնք որ կարող են կազմակերպել ճիշտ եւ հա գրագետ քաղաքացիական անհնազանդություն պատմականորեն 10-ից 15 հոգուց ավել չի եղել։ Իմ կարծիքով ամբողջ 30 տարվա ընթացքում։ Այժմ գովազդ ենք հայտարարել եթերում, պարզապես կուզենայի այսպիսի հարց տալ, որին կանդրադառնանք գովազդից հետո։ Հա, տվեք որ մտածեմ այդ ընթացքում։ Բա իհարկե, այտենց մի անգամից ոնց եք պատասխանել, պարոն Ղուկասյան։ Ես արհեստական բանականություն չէ։ Հարցս պարզ է շատ, իրականում դուք դրա պատասխանը անմիջապես կտաք։ Հարցս հետևյալն է, ստացվում է, որ նույն ծուղակի մեջ է գտնվում հասարակությունը եւ իշխանությունը եւ այսինքն բոլոր նրանք, ովքեր այսօր գտնվում են խորհրդարանում, նրանք պահպանելու են, ձգտում են պահպանել իրենց դիրքերը, ստատուս քվոն։ Ինչ էլ պատտվի նախընտրական շրջան լինի, բոլորը ընդ որում երկուսն էլ իրար պահպանելով են պահպանում։ Այս ստատուս քվոն իշխանությունը ամեն ինչ անում է, իր քարոզչությունը անում է, որպեսի հանկարծ նոր ընդդիմություն, գուցե 2-3 Ինչի է այդպես անում հանուն կայունության։ Հանուն կայունության եւ նույնը Առաջի օրվանից մեր երկրի ստեղծման հանուն կայունության բոլոր կեղտոտ բաները արվում են ժողովրդավարության դեմ, մարդու իրավունքների դեմ, սահմանադրական կարգը հանուն կայունության դավադիր գործարքներ ճշնամուն ծախեցին Արցախը հանուն կայունության, հիմա այս տրիպը հանուն կայունության եւ այլն, էլի։ Դա այսպես չմաշվող կարգախոս է, որը որ վախեցած հանրության վրա միշտ գործում է, էլի։ Հանուն կայունության, հա? Ինչ է անում խորհրդարանական ընդդիմությունը, սրա մասին խորհրդարանական ընդդիմությունը ինչ է անում։ Հիմա մտածեմ։ Գովազդ է եթերում, սիրելի հայրենակիցներ, մնացեք մեզ հետ։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ զրուցում ենք պարոն Անդրեաս Ղուկասյանի հետ, Հայ կառուցողական կուսակցության ղեկավարի, ներողություն, պարոն Ղուկասյան, այսպեսով շարունակում ենք այդ արհեստական բանականության հետ ձեր զրույցը ներկայացնել հանրությանը։ Արհեստական բանականությունը դուք ասացիք, որ օգտվել եք Gemini-ից եւ մի քանի հարց մենք քննարկեցինք մեր առաջին հատվածում։ Հիմա մենք խոսում ենք ռազմավարական ռիսկերի մասին։ Այո, հարցը այն էր, թե ինչ պետք է անի ընդդիմությունը, բայց սկսենք այստեղից, հետո նորից կգանք, թե ինչպես է պահպանելու իր դիրքերը խորհրդարանում այսօր խորհրդարանում ներկայացված ընդդիմությունը։ Եվ այսպես ռազմավարական ռիսկերը, ռազմավարության ռիսկը համարվում է հետևյալը. հիմնական վտանգը սփոյլերներն են։ Իշխանությունները կամ համակարգային ընդդիմությունը կարող են փորձել ստեղծել կեղծ երրորդ ուժ բողոքի ձայները մասնատելու համար։ Սա էլ կարծես թե բոլորը դա հասկանում են, բայց թե ինչպես ճանաչել այդ սփոյլեր
ուժերին դա է երևի թե թեման, հա, լինելու, որ այդպիսի երրորդ ուժեր, կեղծ երրորդ ուժեր լինելու են, բայց ժողովուրդը պետք է կարողանա կողմնորոշվի։ Սա առաջին հարցն է լինելու, երկրորդն էլ ասեմ, ըստ դուք արդեն որոշեք։ Պեկի գային հերթով, որովհետև Ուրեմն սկսում ենք սպոյլերներից։ Այո, սկսում ենք սպոյլերները, ես իմ կարծիքը ասեմ, որ հերոստացույցի հետ զրուցելը, համակարգչի հետ զրուցելը, դա հոգեբանական վիճակ է։ Ժողովուրդը դրանով է զբաղված։ Ջեմինին դա գործիք է, որի հետ աշխատում են, ոչ թե զրուցում են։ Դա Շատերը զրուցում են, եթե դուք աշխատում եք, ուրեմն լավ է, որ նորից եմ ընդգծել, որ ես հրապարակել եմ ոչ թե զրույցի, այլ գործիքի միջոցով զտեղված հարց ու պատասխան եղել է։ Իհարկե դա մեթոդն է աշխատելու, դա ինչպես ասեմ, նաստրոյկան է գործիքի հարցերով, դու գործիքը նաստրոյկա ես անում, որ ինքը ճիշտ զտեղի տեղեկությունները ու մատուցի քեզ friendly, այսպես ասած, բայց դա զրույց չի։ Չեն զրուցում։ Գիտեք, կան մարդիկ, որոնք շների հետ են զրուցում, կատուների հետ են զրուցում։ Ես դա հասկանում եմ, բայց հերոստացույցի եւ համակարգչի հետ զրուցելը դա ձեր հարցերը ուղղել եք։ Հիմա սպոյլերներին ճանաչելու առաջի, այսպես ասած, նշանը դա ֆինանսական միջոցների առկայությունն է։ Սպոյլերները չեն ունենում լուրջ ֆինանսական միջոցներ։ Սպոյլերներին տրամադրում են գումար այնքան, ինչքան որ կախվածության մեջ են ֆինանսական։ Այնքան որ իրենք, տեսեք, նախընտրական փուլում կա մի հատված, երբ որ ԶԼՄ-ները պարտավոր են բոլորին հավասար պայմաններ ապահովել ժամանակի, հա։ Եվ ինչի է Հայաստանի այս օրենսդրությունը թելադրում 20-30 սպոյլեր ունենալ ընտրություններում, որովհետև այդ ժամանակը պիտի տրողվի 20-30 հոգու միջև, եթե մնա 2-3-ը, կոտրվում է այդ պաշտոնական ռիսկ կա կորցնելու այդ պաշտոնական որոշված ով ա թիվ 1 տեխնացուն, ով ա թիվ 2 տեխնացուն պատկերը։ Մարդիկ կարող է սկսեն տեսնել 3-րդ, 4-րդ տեխնացուին։ Դրա համար անհրաժեշտ է ունենալ 20 տեխնացուներ, որ այդ ժամանակը, հանրային հեռուստատեսության ժամանակը, մյուս ԶԼՄ-ների հատկացվող ժամանակը բաշխվի 20 տեղ, 20 տեղ այդ նշանակում է ամեն մեկին 5%, այդ ժամանակը դիտավորյալ սահմանվում է այն չափով, որ այդ 5%-ը չապահովի անհրաժեշտ քանակությունը հարկավոր իրազեկման համար, դա գովազդային այսպես ոլորտի արդեն ձևացում հատկություններ են, որ այդ ցուցանիշները չհաղթահարի եւ այստեղ պաշտոնական, այսպես ասեմ, տեխնացուները այն առավելություն ունեն, որ իրենք լուսաբանվում են մինչև ընտրական պայքարի սկիզբ, մինչև այդ բոլորի համար 22 թե 25 օր սահմանված, 28 օր կարծեմ թե սահմանված հավասար պայմանների ժամանակահատված։ Մի խոսքով սպոյլերները անհրաժեշտ բաղադրիչ են համակարգի եւ դրա համար հիմա եթե ռազմավարությանը հետ վերադառնանք, այո, 3 ամիս առաջ, 4 ամիս առաջ ես առաջ եմ քաշել այդ ծրագիրը հրապարակային մինչև այդ դա մենք մշակել ենք, որ առաջի խնդիրը, որը որ պետք է հաղթահարել նման ընտրություններում, դա ֆինանսական միջոցների խնդիրն է, ինչպես հավաքագրել անհրաժեշտ թվով միջոցներ, որ տարբերվեր սպոյլերներից։ Որպեսզի տեսեք հիմա օլիգարխիկ կուսակցությունը անկասկած, հա, այդ Սամվել Կարապետյանին, օրենքով 1 միլիարդ դրամ է թույլատրվում ունենալ հիմնադրամ կառույցության համար։ Իրականում ծախսերը կարող են ավելի մեծ լինել, որովհետև հիմնադրամից որոշակի ծախսերն են ֆինանսավորվում, կան ծախսեր, որոնք որ հիմնադրամից չեն ֆինանսավորում, բայց գոյություն ունեն եւ ընտրության ժամանակ կարող են ֆինանսավորվել այլ աղբյուրներից։ Եվ այստեղ
այդ հարցը ինքը սկզբունքային հարց է։ Իշխող ուժը ունենալու է 1 միլիարդ, անշուշտ ունենալու է, անկասկած։ Երբևիցե Հայաստանում չի եղել ընտրություններ, որ իշխող ուժը ամբողջությամբ չունենա այն օրենքով սահմանված գումարը, որը որ Սամվել Կարապետյանը ինքնուրույն է գնալու, թե գնալու մի տվեք հարցեր, որոնք որ ինսայդերական բնույթ են կրում ենթադրություններից այդ գուշակելու կամ բան։ Ես ինսայդեր չեմ, Սամվել Կարապետյանի հետ չեմ համագործակցում, Սամվել Կարապետյանի աջակցելու որոշում, այ հիմա հարց էլի, որը որ պիտի ինձ տայք, դուք աջակցում եք Սամվել Կարապետյանին, պատասխան ոչ։ Ես չեմ աջակցում Նիկոլ Փաշինյանին, ես չեմ աջակցում Սամվել Կարապետյանին, այդ երկու Դրանից հետո հաջորդ հարցն է ում եք աջակցում, ինքներդ ձեզ դրա համար եւ չէ, ես չեմ կարող մասնակցել որպես առաջնորդ այս ընտրություններում, որովհետեւ տեսեք, իշխանությունները այսօրվա քաղաքական, այսինքն սա արդեն Ջեմինիի վերլուծությունից դուրս այսօրվա վիճակում շատ խոցելի է։ Մեծ հաշվով հանրությանը պարզ է, որ տեղի է ունեցել դավադրություն մեր ժողովրդի դեմ եւ Արցախը ծախել է։ Պարզ չի ինչ գնով են ծախել, ով ինչքան փող է ստացել դրա դիմաց, այդ հարցերը պարզ չեն, բայց որ ծախել են դիտավորությամբ։ Դա արդեն մեծամասնության համար պարզ է, որոշ մարդիկ դա հասկանում են գիտակցելով, որոշ մարդիկ հասկանում են ինտուիտիվ։ Բայց փողային է, այսինքն այդտեղ դուք փող բառը։ Հիմա դուք ավելի խորացաք, ձեզ հետաքրքրեց փող, գումար, բիտկոին եւ այլն, ինչպես արեցին, ոնց արեցին, մոմով պահեց, նորից ինսայդերական հարց տվեցիք, էլի։ Չէ, դուք ասում եք այնքան վստահացեցիք փողով, ես ասեցի հանրային ընկալման մասին վստահ։ Մարդկանց հետ երբ որ շփվում ես, մարդկանց մոտ այդ պատկերացումն է։ Ճիշտ է այդ պատկերացումը, սխալ է այդ պատկերացումը։ Բայց մենք պատասխանում ենք ում եք դուք աջակցելու այդ հարցին։ Հիմա տեսեք, իշխանությունների համար այս իրավիճակի մեջ դավաճանությունը դա շատ լուրջ, այսպես ասած, մեղադրանք է, սա շատ լուրջ խնդիր է, հանրությունը դա ընդունում է այդ մեղադրանքը Փաշինյանի նկատմամբ։ Դրա համար Փաշինյանի մոտ 70% աջակցությունից իջավ 12-14 կամ ավելի քիչ հիմա։ Խնդիրը կայանում է նրանում, որ գործիչներին հիմա խաղից դուրս բերելու, այսպես ասած, պրակտիկան կիրառվում է աջ ու ձախ, օգտագործելով քրեական հետապնդումներ։ Դրա մասին էլ, այսպես ասած, անիմաստ է ավել բառեր ծախսել, գիտեք, որ դա այդպես է։ Իմ դեմ քրեական հետապնդումը առ այսօր շարունակվում է։ Չէ, աբսուրդ է դա, ակնհայտ շինծու գործ է, որը որ դատախազությունը կարող էր կարճել եւ այսպես ասած հարուցեր գործ նրանց դեմ, ովքեր որ ինձ ապօրինի պահել են կալանքի տակ այսքան ժամանակ։ Դա չի արվում, դա պատճառ ունի, չէ՞։ Չի մարդիկ գալիս են դատարան, նայում են տեսագրությունները Սարի թաղում տեղի ունեցած այդ ցույցը ծրելու ժամանակ ոստիկանության բռնությունների եւ չեն տեսնում։ Նայում են, չեն տեսնում այդ քաղաքացիական հագուստով մարդկանց, ովքեր որ ոստիկանության հետ միասին ծեծում էին քաղաքացիներին եւ այլն։ Այն ամենը ինչը որ չչացում է, որ տեղի է ունեցել հանցագործություն իշխող մարմինների կողմից, ոստիկանության կողմից, դատախազությունը նայում է ու 8 տարի չի տեսնում։ Կեղծ արձանագրություններ են կազմվում, այսինքն նայում են ու գրում են ուրիշ բան, էլի, այն չի ինչ որ տեսագրություններում արտացոլված է։ Դա պատճառ ունի, դա չի կարող լինել հենց այնպես, չէ՞։ Դա ունի խորը պատճառներ։ Այսինքն իշխանությունները հետաքրքրված են իմ դեմ քրեական հետապնդումը պահպանել։ Հիմա նշանակված դատական նիստերի շարքը այնպիսին է, որ դատավճիռը կամ արդարացման վճիռը կարդացվելու է ապրիլ ամսին, այսինքն տեխնացուների առաջադրումից հետո։ Եթե ես առաջադրեմ իմ տեխնացուն, մեծ ռիսկ կա, որ ինձ կվերցնեն կալանքի տակ, որպեսզի գլխատեն այդ քաղաքական նախաձեռնությունը, որտեղ որ ես ենթադրենք կլինեմ առաջնորդ։ Ես հանգիստ եմ վերաբերվում այդ առաջնորդության հարցերին եւ այլն։ Եվ ինձ համար ձեր հարցը դուք մենակ ձեզ եք, ոչ, ես
աջակցում եմ Հայաստանում անհրաժեշտ փոփոխությունների եւ ցանկացած տեխնացու, ով որ կայուն է ռեպրեսիաների դիմաց ունի, գիտակցություն ունի, բայց ես ձեզ ասեցի, այդ մարդկանց շրջանակը Հայաստանում շատ փոքր է։ Մենք Հայաստանում չունենք անթիվ շատ գործիչներ, քաղաքական դաշտում ոչ կախյալ, ընդհանրապես մարդկանց քանակը շատ քիչ է, էլի, ում վրա պարզապես հեռախոսազանգով չեն կարող ազդել, որոնք որ ժողովրդի լեզվով ասած կգնան մինչև վերջ, չէ, երբ որ առաջնորդ ես առաջարկում, պիտի համոզված լինես, որ այդ առաջնորդը իր դերը կկարողանա տևական ժամանակ տանել, դիմանալ, ինքը հայտնվելու է ամենածանր վիճակում, խոցելու են իրեն ԶԼՄ-ներով, վախացնելու են իր բարեկամներին, ընտանիքին եւ այլն, այդ ամբողջը խոմ չի ցամաքել մեր իրականությունից։ Ավելին ես հիմա դա ասում եմ, փաստում եմ, որ ավելի սուր է դարել եւ այդ առումով ռազմավարությունը ինչպես հասնել հաջողության, ես նորից եմ ասում, այս ընտրություններում ես հանդես եմ գալիս որպես աջակից։ Ես հրապարակային առաջարկել եմ մի շարք քաղաքական այսպես ասած գործիչների, ներկայացուցիչներին, որ պետք է ուշադրությունը կուտակել նախ եւ առաջ ավելի լայն հարցումներ անցկացնել։ Այդ առաջին, որտեղ այս հարցումները, որի մասին մենք հիմա խոսում ենք եւ որի վրա Ջեմինիի վերլուծությունն է հենված, կատարվել է 1500 մարդկանց շրջանակում։ Իրականում Հայաստանում իմ կարծիքով եւ դա մասնագետների հետ քննարկման, այսպես ասած, արդյունքում ձևավորված եզրակացությունն է, հարկավոր է ունենալ հարցում 25-30 հազար մարդու, որպեսզի ավելի բազմակողմանի պատկեր ունենալ հանրային կարծիքի մասին, որովհետև Հայաստանը 72 համայնք ունի, Երևանը չհաշված, շրջանները շատ տարբեր են իրարից տեղի ունեցող իրավիճակով եւ 1500 հոգի դա շատ քիչ է, եթե 700 հոգի, 800 հոգի Երևանում են անում, 700 հոգի մնացած Հայաստանով, դա չի, այսպես ասած, ողջ պատկերը հնարավորություն տալիս ընդբռնել եւ տարիքային բաժանումներ կան, չէ, եւ գենդերային բաժանումներ կան, եւ աշխատանք, չաշխատանք։ Պարոն Ղուկասյան, քանի որ քիչ է մնացել ժամանակը, ես ենթադրում եմ երկրորդ տարբերակը նույնպես ռազմավարությունը ես հրապարակել եմ։ Դիմեմ իրենց, սիրելի հայրենակիցներ, ցավում եմ, բայց կրկին անգամ պարոն Ղուկասյանի հետ զրույցը ավելի երկար է, քան մեր եթերաժամը։ Բայց դա իմ մեղքը չի։ Ոչ, դա թեմաներն են, որոնք մենք քննարկում ենք եւ իսկապես կարևոր են դրանք, ես կարծում եմ հանրության համար, ուստի մի 3 րոպեից հետո մեր եթերաժամը ավարտվելու է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, շատ շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք այս ընթացքում, բայց մեր զրույցը պարոն Ղուկասյանի հետ շարունակվելու է, ինչպես այս դեպքում նման դեպքերում լինում է, ես հորդորում եմ ձեզ շարունակել դիտել մեր հաղորդումը, մեր ուղիղ հեռարձակումներով, Patreon-ով եւ մեր կայքով։ Երկրորդ ստրատեգիայի մասին արդեն տեսեք Ջիմինին սահմանեց, որ գոյություն ունեն ստրատեգիաներ, կարող է լինել ստրատեգիա, իր հիմնական չափանիշը, բայց քաղաքական տեխնոլոգիան, ինչպես ասեցի, որպեսզի հաղթել Հայաստանում ընտրություններ առաջի ճանապարհ, պետք է համոզել 2000 ձեռներեց, հա, 1 միլիարդ դրամ հավաքելու համար հարկավոր է, որ 2000 ձեռներեց օրենքով է սահմանված 500 միլիոն ավել ոչ մեկ չի կարող տալ, տրամադրեն, որ ձևավորվի այդ 1 միլիարդ գումարը։ Սա մեկ տեխնոլոգիա, այսինքն խնդիրը հաղթելու համար 600,000 քաղաքացի է պետք ձայն տան։ Խնդիրը, այսպես ասած, սկսում է նվազել, երբ որ 600,000-ը լթողին կոնկրետ 2000 ձեռներից միջին բիզնեսի ներկայացուցիչ կարելի է համոզել երկրում ինչ որ փոփոխությունների անհրաժեշտության մեջ եւ գտնել այնպիսի նույնիսկ կարող է գրավոր համաձայնություն, հա, սպոնսորական պայմանագիր, մարդը տրամադրում է գումար, այս կոնկրետ բարեփոխումների համար, հարկային ոլորտում, մյուս ոլորտներում, որը եւ իրեն անձնապես է շահավետ եւ երկրի համար է կարեւոր։
Սա մի տեխնոլոգիա է, ոչ մեկ չբռնեց, ասեմ ձեզ, ոչ մեկ այդ դրանով զբաղվելու ցանկություն չունի։ Մինչ օրս ես դա չեմ տեսնում։ Երկրորդ, որովհետև մեր մոդելը տվեք գումարներ, օգնեք մեզ, բայց ընդհանուր օրակարգերի համար։ Հայաստանը ՊՏՏ էս անենք, ռեժիմը փոխենք, էս անենք, այն անենք, ոչ թե կոնկրետ ինչ-որ բաների համար, էլի։ Երբ որ կոնկրետ քաղաքական սպոնսոր ես ներգրավում եւ ունես կոնկրետ առաջարկ, ինչ բարեփոխում ես անելու ենթադրենք, հարկային ոլորտում, մաքսային ոլորտում, այս ոլորտում, դա կոնկրետ խոսակցություն է եւ մարդը կարող է մտածել այդ 5 միլիոնը տամ։ Դա չի կոչվում ծրագիր։ Դա կոչվում է ծրագիր։ Հայաստանում այդ լուրջ խնդրեմ ա եղել միշտ։ Չեն կարողանում ծրագիր կազմել։ Կատարելիք ծրագիր։ Չեն կարա ծրագիր կազմեն, որովհետև միայն անկախ քաղաքական գործիչները կարող են կազմել ծրագիր։ Ոչ անկախ քաղաքական գործիչները կարող են հանդես գալ օրակարգերով։ Ընդհանուր օրակարգերով, որոնք որ այսպես ասած մեր պետության առանձնահատկությունը այնպեսին է ստեղծման օրվանից առ այսօր, որ նորից պիտի այդ բանն ընդգծեմ, անկախությունը գործ չի, ամենամեծ քաղաքական դաշտում արժեքն է։ Որոշումներ ընդունելու անկաշկանդ հնարավորությունը, դա եզակի հնարավորություն է հասանելի չի Հայաստանի քաղաքական դաշտի, հասանելի շատ փոքր հատվածի։ Եվ կյանքում ամեն ինչը գին ունի կային։ Եվ այդ առումով այս ռազմավարությունը այն է, որ դու հաղթում ես մինչև ընտրությունները։ Դու հաղթում ես, երբ որ ցույց ես տալիս, որ ունես ֆինանսական աջակցություն, ինչ որ միջին խավի Հայաստանում այդ թիվը պատահական չի, որը որ ես ասացի 2000 միջին բիզնեսի ներկայացուցիչ եթե աջակցում են որևէ քաղաքական ուժին, այդ քաղաքական ուժը հաղթելու է։ Հաղթելու է օլիգարխիկ ցանկացած տեխնացուին, հաղթելու է իշխանության ցանկացած տեխնացուին, եւ դա կլինի բուրժուական, ժողովրդավարական, այսինքն հանրապետության հաստատում։ Մեզ մոտ դեռևս մեր երկրի խնդրեմը կայանում է նրանում, որ չկա process, որը որ միավորի 2000 բիզնեսմեն։ Մենք ունենք տարբեր ակումբներ, ասոցիացիաներ բիզնեսի, որոնք որ դեռ չեն հասունացել քաղաքական օրակարգեր ձևավորելուն։ Իրենք զբաղված են լոբինգով, առանձին շահերի եւ այլն։ Դա էլ կասեմ, որ պայմանավորված է այդ վախերով, զգուշությամբ եւ այլն, բոլորից շատ կորցնելու բան ու անպաշտպան վիճակում գտնվում է բիզնեսը։ Միշտ կարելի է խոչընդոտներ ստեղծել, պետությունը դա հեշտությամբ կարող է անել եւ անպատիժ մնա եւ այլն։ Դրա համար մեր հասարակությունը ազատ չի առհասարակ, որովհետեւ բիզնեսը առաջ է երթին ազատ չի։ Եվ այս ծրագիրը պահանջում է լուրջ աշխատանք, նուրբ աշխատանք, հաշվի առնելով այս բոլոր իրավիճակները, որը որ երևի թե ոչ մեկ չի ուզում եւ չի կարող անել, չի ուզում, որովհետեւ կան դրա համար, հա, հստակ պարտավորություններ ձեռք բերելու անհրաժեշտություն, իսկ չի կարող, որովհետև այդ աստիճանի անկախ չեն, որպեսզի նման, այսպես ասած, ոչ համակարգային քայլ անեն։ Երկրորդ տարբերակը, երկրորդ ռազմավարությունը, որ նույնպես ես հրապարակային միջոցառման ժամանակ առաջարկեցի, դա սահմանադրության, նոր սահմանադրության նախագիծ առաջ քաշելն է եւ 200,000 քաղաքացու նախաձեռնությամբ դա անել, որը որ սահմանադրությամբ նախատեսված է, այսինքն մինչև ընտրություններ համախմբել ընտրողների մի հատված կոնկրետ սահմանադրական այնպիսի
առաջարկի շուրջ, որը որ երաշխավորում է համանadrության մակարդակով մարդկանց համար կենսական նշանակություն ունեցող հարցեր։ Սկսած արտաքին քաղաքականությունից համանadrական երաշխիքներ է տալիս քաղաքացիներին, ենթադրենք, որ պետության ներկայացուցիչներին չի կարելի վաճառել, ծախել Արցախը, չի կարելի ծախել ցեղասպանությունը, չի կարելի։ Հիմա կա, որ չի կարելի ծախել տարածքը, բայց ծախելու նուրբ ձևեր կան, էլի, կառուցապատման իրավունքով կարելի է տալ եւ այլ կամ անհատույց կոնցեսիաներ, ինչպես որ Հայաստանի օդանավակայանը, չէ, անհատույց կոնցեսիա է, տրված է եսի ինչքան տարիներով եւ այլն։ Դա է ծախելու, շրջանցելու, այսպես ասած, արգելքի ձևերն են։ Եվ մյուս կողմից էլ կան սոցիալական, հարկային եւ այլն հարցեր, կան պետություններ, Գերմանիան օրինակ, Շվեյցարիան, համանadrությամբ են սահմանում շեմերը հարկային բեռի, ինչեւ որտեղ կարող են հարկային պարտավորությունները ձևավորվել մարդկանց համար, որովհետեւ դա էլ հիմա մարդկային խնդիր է, ժամանակակից պետությունները հարկային բեռը քաղաքացիների վրա դնում են մինչև 40-50% իրենց եկամուտների, այդ նշանակում է, որ մարդիկ 12 ամսից 5 կամ 4 աշխատում են պետության համար։ Ֆեոդալիզմի ժամանակ մի ամիս էր բանը գյուղացին աշխատում ֆեոդալի համար, դա դժգոհության մեծ, այսպես ասած, բան էր։ Նու իհարկե համեմատությունը ուղղակի չի, որովհետև ագրարային ոլորտում այդ մի ամիս նշանակություն ունի, որ սեզոնին է։ Բայց այնուամենայնիվ սա էլ խնդիրներ են, որ սոցիալական ծախսերը ինչպես կազմակերպել հանրության, ինչպես ասած բաշխել այդ բեռը հարկատուները ոնց պիտի իրենց այսպես ասեմ շահերը պաշտպանեն հանրային պայմանագրով, այսինքն մարդ որպես հարկատու, մարդ որպես սոցիալական օժանդակություն ստացող, չէ, տարբեր կատեգորիաներ են կամ նույն մարդը կարող է երկու վիճակում էլ միաժամանակ լինի։ Եվ դա մոբիլիզացնող տարբեր սեգմենտներին մոբիլիզացնող մեթոդ է նման համանadrական առաջարկով հանդես գալը, երբ որ կարող ես տարբեր սեգմենտների համար ցույց տալ համանadrական երաշխիքների համանadrության մակարդակով երաշխավորված իրավունքների պաշտպանություն եւ այլն։ Դա էլ ոչ մեկին չհետաքրքրեց, կարող եմ ասել, ես հիմա ներկայացրեցի իմ մասով հայտնի տեղեկությունները, չգիտեմ ուրիշ ուժերը ինչ են նախաձեռնում, ուրիշ գործիչները ինչ են անում, երևի թե մեկ ամսվա ընթացքում մենք դրանից տեղյակ կլինենք, որովհետև արդեն մոտենում է ընտրությունները, այսպես հայտարարելու ժամանակահատվածը եւ պիտի սկսվի տեխնացուների գրանցման այդ ժամանակահատվածը եւ այլն եւ այլն։ Նու կարող եմ ասել, որ հիմա կարծես թե իրադրությունները զարգանում են իշխանությունների սցենարով, որևէ դրան դեմ սցենար, նու ես Սամվել Կարապետյանի սցենարը դիտարկում եմ իշխանական սցենարի մաս, թեպետ ինքը ինքնուրույն, ինչ որ իր գործողություններն է ձեռնարկում եւ այլն, բայց այն դասական մոդելի մեջ է գտնվում, որը որ Հայաստանում միշտ մենք տեսել ենք այս տարիների ընթացքում։ Այսինքն դեռ հələ այդ չորնի լեբիծ կոչված, անսպասելի իրադարձություն, դա մենք չենք տեսնում։ Ես հիմա ոչ թե որպես քաղաքական գործիչ խոսեցի, այլ որպես վերլուծաբան, որովհետև որպես քաղաքական գործիչ կարելի է ասել, որ մենք սպառել ենք մեր գործիքները որպես աջակից, որովհետև ինչ որ մեկին աջակցելու համար պիտի լինի այդ մեկը, ով որ ծրագիրը ուզենա իրականացնի։ Ես սրա մասին հրապարակային խոսում եմ, որովհետև այդ էջը արդեն թերթված է եւ պարզ է, որ քաղաքական գործող դաշտում ոչ մեկ էլ այդ առաջարկներով չհետաքրքրվեց։ Դե տեսնենք ինչ
Ինչ կրեատիվ առաջարկներ կլինեն ուրիշ թիմերից, ես չեմ բացառում, որ եւ այլ, բայց ինչպես մենք տենում ենք Ջիմինի վերլուծությունից, ռազմավարություն առաջինը կա, չափանիշները այդ ռազմավարության պարզ են, եւ ամենակարևորը, որ ծրագիրը, որ առաջ է քաշվելու նման համակարգը կոտրելու, որը որ Հայաստանում կա եւ դրանից դուրս գալու համար, պիտի նաեւ այդ կարևոր չափանիշին համապատասխանի, որ դա անվտանգությունը եւ զարգացումը երաշխավորող տևական ժամանակ լուծումների առաջարկով հանդես եկող թիմ պիտի լինի։ Ելնելով իմ հիմա կարծիքը բանից, գնահատումներից արքա սոցիալական կարծիքների, դա այսօր մեծամասնության համար, ինչպես են տեսնում մեծամասնությունը այդպիսի լուծում, դա Եվրոպական միության անդամակցելն է։ 56% պատրաստ են քվեարկել կողմ Գալիք Կիրակի, վերջի հարցման այդ International Republic Institute-ի, եթե նման հարց դրվի մոտակա Կիրակի բանին։ Այսինքն սա փաստ է, որը որ հարկավոր է ստուգել, ինչպես ասեցի, որովհետև տեսեք, մարդիկ վախենում են տեխնացու ասել, բայց չեն վախենում ասել, որ պատասխանել հարցին այո կողմ եմ կամ ոչ դեմ եմ, ուղղվածությանը այո կամ ոչ ասել։ Եվ այլ եղանակներ կան մարդու կարծիքները վերլուծելով հասկանալ իր Բայց դա էլ մանիպուլյացիայի լայն հնարավորություն է տալիս խաղացողներին։ Վերլուծաբան ոնց մատուցողներին, բայց երբ որ դու փորձում ես հենվես այդ տվյալների վրա, որպեսզի պոպուլիստական ռազմավարություն, հա, կառուցես, էլի, պետք է ոչ թե ինքդ քեզ խաբես, ժողովրդին խաբես։ Պարոն Ղուկասյան, ես փորձեցի, մենք պատասխանում ենք նաև հիմնական հարցը հետևյալներ, սպոյլերների հարցներ, այդ երրորդ ուժերը, որոնք իշխանությունները կամ փոքր փողով են, քիչ փողով են մասնակցում սպոյլերներ ընտրությունները։ Ոչ, հետաքրքիր ես մի քիչ ավելի գրեհիկ ձևով այդ պատասխանը ներկայացնեմ, կներեք ցուցիչ ինձ պետք է ես հասնում եմ դա հասկացել է հանրությունը, որ լինելու են այսպես կոչված սպոյլերներ, այսինքն կեղծ երրորդ ուժեր, բայց հարցս հետևյալն էր, ինչ ցուցիչներ կային։ Ոչ միայն կեղծ, պարզապես բան, անզոր։ Ոչ փող ունեն, ոչ տեխնացու ունեն, պարզապես իրենց հրճակում են երրորդ ուժ։ Չէ, բայց կան, որ հրճակել են եւ ունեն տեխնացու։ Ինչ ունեն։ Տեխնացու ունեն, փող ունեն։ Պարոն Ղուկասյան, թույլ տվեք ես այդ ձեր իսկ խոսքից եզրակացություն անեմ, հետո նոր ասեմ, դուք ես ճիշտ հասկացա թե չէ, ճիշտ հանրագումարի բերեցի թե չէ ձեր խոսքը։ Ուրեմն երրորդ ուժ չէ կամ ինքնուրույն ուժ չէ այն ուժը, որը չունի բավարար ֆինանսական միջոցներ։ Դա անկախ ուժ չէ։ Կարելի է այդպես ձևակերպել։ Խոսքը նորից եմ շեշտում, բավարար ֆինանսական միջոցներ, օրինական, ակնհայտ օրինական ճանապարհով ձեռք բերված։ Այո։ Որովհետև բավարար ֆինանսական վիճակներ ունի իշխող ուժը, անորեն ճանապարհով որպես կանոն ձեռք բերված, որովհետև դե պարզ է ոչ մեկ կես միլիոն չի տալիս, իրենք խոշոր սպոնսորներ ունեն, կիսում են այդ գումարը, տեսեք։ Ձևական կողմն են ապահովում օրենքի։ Խոշոր օլիգարխիկ կուսակցությունները, չէ, այդ խնդիրը։ Հասկանալի։ Մենք հեռախոսազանգ ունենք, որը ամբողջ այս ընթացքում սպասում է մեզ, ես ընդունեցի այդ զանգը։ Այո, լսում ենք ձեզ։ Բարև Տիկին Արաքելյան, բարև ձեզ պարոն Ղուկասյան, ողջունում եմ ձեզ հեռավոր պենդելից։ Իդեպ ասեմ, որ ես շատ եմ սիրում հենց այդ Gemini-ի հետ զրուցել չի։ Ես նկատել եմ, որ այո, սկզբնական շրջանում պատասխանների շաբլոն են, բայց 20-30 հարցադրումից հետո, փաստարկներ կներկայացնելուց հետո ավելի կոնկրետանում է։ Ես չգիտեմ դուք այդ ստրատեգիան օգտագործել եք թե ոչ, բայց հիանալի պատասխաններ են վերջում լինում։ Բայց իմ հարցը այլ է, պարոն Ղուկասյան, ես բազմիցս նույն տապանում նշել եմ, որ ես այդքան էլ չեմ հավատում, որ մեր ժողովուրդը էությամբ պասիվ է լինելով 88 թվականի շարժման այդ սերնդից։ Բայց ես 88 թվի մասին մոռանանք։ Հարցս այլ շարժման մասին է, որը ունեցավ փայլուն արդյունք, որը դուք եք ղեկավարել, խոսքը Երևան էլեկտրիկ մասին է։ Դա ընտրություն չէր, դա կոնկրետ ինչ-որ բան էր, բայց նա հասավ իր նպատակին 15 թվականին։ Կարող եք բացատրել
միգուցե հույս տալով նաև ժողովրդին, եթե այդքան пассив է իրապես ժողովուրդը, ինչպես դուք կարողացաք կամ ինչպես ժողովուրդը կարողացավ այդ ժամանակ վեր կենալ, որովհետև մենք Սփյուռքից այստեղ հպարտանում ենք տենալով մեր երիտասարդ աղջիկներին եւ տղաներին, թե ինչպես նրանք փոփոխություն բերեցին։ Դու ինչպես է դա հնարավոր։ Շնորհակալություն։ Դա երկարատև աշխատանքի արդյունք էր։ Սկիզբը քաղաքացիական այդ տրամադրությունների շարժումների ես համարում եմ 12 թիվ։ Առաջի այդպիսի պրոցեսը Մաշտոցի պուրակն էր։ Եվ Մաշտոցի պուրակի դեպքում կար երիտասարդության խումբ, որը որ արդեն հատկանիշներին, որը ես բնութագրեցի, ազատ մարդկանց անկախ, համարձակ, իր իրավունքների համար պայքարելու, նախապես արդեն որոշակի ճանապարհ անցած մարդկանց խումբ էր։ Այդ խումբը առնվազն քրիտիկական զանգվածը անցել էր 30-ից 50 ավել երիտասարդներ էին միացել իրար։ Մաշտոցի պուրակում ձևավորվել էր պատային վիճակ 12 թվականի մարտ ամսին եւ որոշում կայացվեց մի քանի հասուն հասարակական քաղաքական գործիչների կողմից աջակցել երիտասարդներին, ծնվեց դեղին ցաղավարտների շարժումը, որի ղեկավարներից մեկը ես եմ եղել եւ դա իմ առաջի քաղաքացիական անհնազանդության ակցիաների կազմակերպման փորձն է եղել։ Նպատակը դեղին ցաղավարտների եղել է աջակցել երիտասարդներին բերել իրենց հաղթանակի, որպեսզի իրենք թևավորվեն, ընդլայնեն շարքերը, դառնան ավելի ուժեղ ազդեցող գործիք, որովհետև 12 թվականին արդեն հասկանալի էր, որ քաղաքական ուժերը անզոր են երկրում փոխել իրավիճակը, դա առաջի հերթին ՀԱԿ-ին էր վերաբերվում եւ 12 թվականի ընտրությունները դա ցույց տվեցին, որովհետեւ սպասելիքները հանրության ավելի մեծ էին ՀԱԿ-ի հաղթանակն էին սպասում մարդիկ, բայց շատ համեստ արդյունքներ գրանցվեցին։ ՀԱԿ-ը բացենք Հայ ազգային կոնգրեսի մասին։ Հայ ազգային կոնգրեսի մասին է խոսքը։ Եվ 13 թվականի ընտրություններում, ինչպես ասեցի, մյուս գործողությունը հացադուլը, նախագահի տեխնացուի հացադուլը, դա հասկանում եք, ընտրություններում մասնակցություն չի, դա ընտրությունների որոշակի այդ fake ընտրությունների առանց ընտրության մոդելի դեմ բողոքի ցույց է։ Այն բերեց արդեն ավելի տեսանելի արդյունք 530,000 մարդ քվեարկեցին Ռաֆի Հովհաննիսյանին, ալտերնատիվ տեխնացուին, թեպետ եւ այդ տեխնացուն պաշտոնական, այսպես համակարգի կողմից ճանաչվել էր որպես գլխավոր օպոնենտ, բայց այնուամենայնիվ այդպիսի արդյունք ոչ մեկ չէր պլանավորում, չէր սպասում։ Այսինքն դուք կապում եք այդ Մաշտոցի պուրակի այդ թարմ օդի հետ, հա, որ ժողովուրդը ցույց տվեց, որ կարող է ինչ-որ բան անել։ Ժողովուրդը ոչ մի բան չզգաց։ Ժողովուրդը տեսավ, որ կան նոր դեմքեր։ Կան երիտասարդներ։ 13 թվականի ընտրությունների ժողովուրդը դեմ քվեարկեց Սերժ Սարգսյանին։ Ռաֆի Հովհաննիսյանին չհաջողվեց այդ հաղթանակը կապիտալիզացնել, պահպանել, բայց հանրության մեջ ի հայտ եկավ թվով անհրաժեշտ, չէ, 530,000 ձայն Հայաստանում, դա քրիտիկական զանգված է իշխանափոխություն կատարելու համար, ակնհայտ է դա բոլորին իմ կարծիքով։ Հաջորդ կարևոր շարժումը 100 դրամն էր։ 150, ոչ 150 ոչ 150 դրամի թանկացման տրանսպորտի, որ անմիջապես տեղի ունեցավ ընտրություններից հետո, որտեղ որ կրկին այդ երիտասարդները ցույց տվեցին իրենց արդեն ավելի կազմակերպված, նաև դա ավելի բարդ խնդիր էր, ցանցային խնդիր էր, մի բան է, մի Մաշտոցի պուրակը կոմպակտ բան է, տրանսպորտային ցանցը տարածական իմաստով ավելի լայն կազմակերպչական առումով խնդիր է դնում, բայց այդ խնդիրը տեսանք, որ երիտասարդները առանց որևէ մեկի օգնությամբ, եթե Մաշտոցի պուրակում դեղին ցաղավարտների օժանդակությունը կարևոր նշանակություն ուներ,
մերժենք 150, հա, ոչ 150 դրամի շարժումը։ Դուրս մեր գրպանից հրաշալի շարժումներ Հա, այդ հենց այդ այդ շրջանակներում։ բան։ Այստեղ իշխանությունները սկսեցին արդեն խնդիր տեսնել քաղաքացիական դաշտում եւ սկսեցին գեներացնել զուգահեռ շարժումներ։ Lights տարբերակներ այդ ֆլեշկեքի շարժումը, բայց դա էլ էր քաղաքացիական շարժում այդ կենսաթոշակային համակարգի փոփոխության դեմ։ Նաև Էլեկտրիկ Երևանը ես դասում եմ այդպես ավելի շատ իշխանական պատից նախաձեռնած պրոյեկտ, որի նպատակն էր նոր խումբ մեջտեղ բերել երիտասարդների, հակակշռել այն երիտասարդների խումբը, թիմը, որը որ կար արդեն ձևավորվել էր նախորդ բաներով, նոր, այսպես ասած, կերպարներ բերել այդ դաշտ եւ Էլեկտրիկ Երևանի ծրագիրը այն էր, որ ինչ որ մի խումբ երիտասարդներ սկսում են բողոքի ակցիա, հետո Սերժ Սարգսյանն իրենց ընդունում է, կրկնվում է Մաշտոցի պուրակի մոդելը ընդառաջում է եւ իրենք այսպես հակակշիռ են դառնում այն մյուսների համար, այսպես բազմազան է կամ բազմակենտրոն է դառնում այդ քաղաքացիական շարժումների դաշտը։ Էլեկտրիկ Երևանը ես չեմ ղեկավարել, բայց Էլեկտրիկ Երևանի ժամանակ ինձ մեղադրում են, այդ թվում պաշտոնապես, որ ես խանգարեցի այդ ծրագրի իրականացմանը։ Անկեղծ ասած, տենց մտադրություն չունեի։ Որ ծրագիր, պարոն Ղուկասյան։ Քաղաքացիները թույլ չտվեցին, որ նախաձեռնողները Էլեկտրիկ Երևանի հանդիպեն Սերժ Սարգսյանի հետ առաջի օրը։ Դա տեղի ունեցավ օրեր անց եւ լիովին այլ մթնոլորտում, մի խոսքով Էլեկտրիկ Երևանի պրոյեկտը կարելի է այսպես ասել, իշխանությունների տակից տարած պրոյեկտ է եղել։ Իշխանությունների պրոյեկտն է եղել, որը Ես չեմ ասում, որ դա ոչ, ես չեմ ասում իշխանությունների տակից տարած պրոյեկտ մի հատ բացատրեք։ Իրենք կուզենային, որ այդ շարժումը, այսպես ասած, ձևավորվեր եւ ունենար եւ պատրաստ էին դրան ուշ տային, ունեին այդպիսի ակնհայտ ցանկություն, դա երևաց այդ հաջորդ իրադարձությունների արդյունքում, չէ, բայց իրենց մոտ դա չստացվեց։ Իրենցը իշխանությունների մոտ։ Իրադարձությունները զարգացան այնպիսի ուղղությամբ, որ այդ Էլեկտրիկ Երևանի նախաձեռնող հիմա, եթե հիշում եք, այնտեղ կային գործիչներ, որոնք այսօրվա անդիմության հետ են, հա, այսպես ասած, բազմազան էին այդ նախաձեռնողները, այդ ղեկավարողները։ Դուք մանրամասներն եք ասում արդեն ներսից։ Հերոստատիտողի հարցը կազմակերպիչների հերոստատիտողի հարցը հետևյալն էր։ Եթե մենք ունեցանք Էլեկտրիկ Երևան, ինչու այսօր մենք չենք վստահ, որ կարող ենք ունենալ։ Տեսեք, ես ավելի հստակ։ Էլեկտրիկ Երևանը արդեն քաղաքացիական անհնազանդության դասընթաց էր։ Այ եթե իմ բանին դերակատարությանը անդրադառնալ, կարող եմ ասել, որ այն, որ Էլեկտրիկ Երևանը բլոկեց ճանապարհը տևական ժամանակ, այդտեղ իմ ներդրումը կա, բայց դա ի սկզբանե նախատեսված ծրագիր չէր այդպես։ Երբ ես ասում եմ տարանք իշխանությունների տակից, կամ դուք ասացիք, այդպես կոնկրետացնեմ։ Ի սկզբանե չի եղել կազմակերպիչների մոտ նպատակ բարիկադ ստեղծել եւ Բաղրամյան փողոցան շրջապատել խաղաղ ճանապարհով։ Հաջողությունը Էլեկտրիկ Երևանի կայանում է նրանում, որ այդ բողոքի ձևը մատուցվեց հասարակությունը սովորացնելու խնդիր կար։ 18 թվականին մենք տեսանք։ Մենք անում ենք նյութեր, տարածում ենք նյութեր սովորեցնող, ինչպես նման ակցիաներին մասնակցել, ինչպես հագնվել, ինչպես
զգուշ լինել, զգուշ ինչպես, լինել, այո, իրավական կողմը հարցերի նախապատրաստում էինք մարդկանց, դա ուսումնական նաև աշխատանք էր, որը հարկավոր էր աստիճանաբար բերել 18 թվականին, 18 թվականի քաղաքացիական անհնազանդությունը չէր կարող տեղի ունենալ առանց այդ նախնական աշխատանքի, որտեղ պիտի լինեն մարդիկ պիտի սովորացվեն, մարդիկ պիտի իրենց աչքով տեսնեն, մարդիկ պիտի տեսնեն եւ մասնակցեն եւ քաղաքական դրսեւորություն ունենային։ Ես ինչի ընդգծում եմ եւ շատ կարեւորում եմ հանրակրվեի ժամանակ 15 թվականի սահմանադրության փոփոխությունների ոչ քվեարկողների 480,000 հոգու փաստը, դա աստիճաններ էին դեպի 18 թվի քաղաքացիական անհնազանդություն։ Մենք սովորացնում էինք հասարակությունը քայլ առ քայլ, դա չես կարող այսպես անես։ Դա պիտի process լինի եւ այդ process-ը գնում է իր ինչ որ տրամաբանական փուլերով, որպեսզի բերենք, ստեղծենք, այսպես ասենք, պայմաններ, որպեսզի դա կարողանա տեղի ունենա։ Եվ դրա համար իհարկե Սերժ Սարգսյանը ինչի մեզ ինձ Դավիթ Հովհաննիսյանին կալանավորեց, որպեսզի ընդհատեն այդ process-ը, իրենք տեսնում էին, որ մենք այդ աշխատանքը տանում ենք, դիտարկում էին դա որպես վնասարար աշխատանք ռեժիմի համար, իրենք ռեժիմը նույնացնում էին պետության հետ, համարում էին, որ դա պետության դեմ գործունեություն է եւ այլն, տեսնում էին, որ մենք համարձակ ենք, անկախ ենք, չենք վախենում ոչ մի բանից եւ այլն, եւ այլ ձև քան մեկուսացնել չունեին։ Այսօր էլ իշխանությունները նույնպես հասկանում են, որ այդ հատկություններով ենք մենք օժտված, մենք ասածը եսի նկատի ունեմ ոտքի Հայաստան քաղաքացիական շարժման նախաձեռնողների եւ այսօր արդեն հայ կառուցողական կուսակցության հիմնական անդամների, վարչության կորիզի մեր անդամներին եւ դրա համար քրեական հետապնդումը այսօր իմ նկատմամբ շարունակվում է, որովհետև պետությունը, այսպես ասեմ, մեզ դիտարկում է որպես վտանգ։ Վտանգը նրանում չի, որ դու մեծ բլոկներ ունես կամ շատ փող ունես, այլ վտանգը նրանում է, որ դու գիտես ոնց աշխատել հանրության հետ, որպեսզի հասնել ինչ որ արդյունքների։ Պետությունը դա համարում է իր մոնոպոլ դաշտ, օլիգարխիան կամ նախկին պետական, օլիգարխիան ու նախկին պետական ներկայացուցիչները դա նույն կարելի է ասել սեկտորն է, իրենք դա փորձում են անել արդեն մասնավոր միջոցներով առանց պետական լծակների, դրանով են, չէ, օլիգարխիկ կուսակցությունները ընտրություններում տարբերվում։ Եվ իրենք նույնպես օժտված են այդ հատկությունով, իրենք գիտեն հանրության հետ ոնց աշխատելու, դրա համար գրանցում են միշտ բարձր արդյունքներ։ Ես նկատի ունեմ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, ոչ մեկ չի կասկածում, որ Սամվել Կարապետյանի կուսակցությունը կկարողանա հավաքագրել ոչ պակաս 21 թվականին դաշնակցության այդ Հայաստան դաշինքի արդյունքներից եւ այլն։ Այսինքն դա հասկանալի բոլորին հասկանալի գործոններ են։ Մեր խնդրումը կայանում է նրանում, որ սերունդափոխություն չկա։ Կան նոր գործիչներ, մենք փորձեցինք մեր աջակցությունը հասցրեցինք բոլոր նրանց, որ մեջ ներուժ ենք տեսնում, բայց այն կարծիքով հստակությունը առ այսօր չենք տեսնում։ Միգուցե նոր գործիչները նոր ճանապարհով կգնան եւ դա նորմալ է, որովհետեւ սերունդափոխության հետ միասին գալիս են նոր գաղափարներ, նոր մեթոդներ եւ դրան պետք է ուրախությամբ եւ ողջամիտ մոտենալ։ Մենք այս ընտրություններում այս պայդրությամբ կարող եմ ասել, կարող ենք լինել միայն աջակցի դերում, բայց ոչ առաջատարի։ Պարոն Ղուկասյան, շատ իսկապես երկարեց մեր հարցազրույցը, բայց այն ավարտուն չէր լինի, եթե ես չկարդամ այդ վերլուծության, Ջեմինի ներկայացրած վերլուծության վերջին հատվածը եւ խնդրեմ գուցե ավելի խնդրեմ հակիրճ ինչքան հնարավոր է, բայց չեմ կարող չկարդալ։ Խոսքը գնում է ռազմավարության ռիսկերի մասին եւ այսպես տրված է հետեւյալ եզրակացությունը. հաջողությունը հնարավոր է միայն այն դեպքում,
եթե նոր ուժը կարողանա համոզել հասարակությանը, որ խորհրդարանական ընդդիմության օգտին քվեարկելը երկարաժամկետ եռանկարում գործող կառավարության պահպանման օգտին քվեարկություն է, ընդդիմության օգտին քվեարկելը գործող կառավարության պահպանման օգտին քվեարկություն է։ Ինչու է այսպիսի եզրակացություն։ Դե երրորդ ուժը որպեսզի աղթի, իհարկե պետք է ապացուցի հանրությանը, որ ինքը ավելի էֆեկտիվ, ավելի արդյունավետ ընդդիմություն է, քան նրանք, ովքեր որ այդ հարցը ինչով են զբաղված խորհրդարանում։ Այդ հարցն էր։ Այդ հարցն էր, որովհետև նրանք, ովքեր որ զբաղված էին ինչ-որ բաներով 5 տարի խորհրդարանում որպես ընդդիմություն, հանրությանը արդեն հայտնի է ինչ է եւ նրանց ձայն տալը նշանակում է կառավարության պահպանման օգտին ձայն տալը։ Ըստ էության, հա, որովհետև իրենք այդ խաղի կանոններով, երբ որ կա, չէ, իրավիճակի գնահատականից ելնելով ընդհանուր, այսպես ասած, ֆրեյմ, հա, ընտրությունների, իրենք չեն կարող դառնալ իշխանափոխության գործիք հանրության համար։ Իրենք կարող են վերարտադրվել խորհրդարանում, վերարտադրվել այս կազմով, վերարտադրվել այն կազմով, դա հանրության համար արդյոք կարևոր է Սամվել Կարապետյանը եւ Դաշնակցությունը կլինեն խորհրդարանում, թե ենթադրենք Դաշնակցությունը, Հանրապետական կուսակցությունը եւ պատիվ ունեմ դաշինքեր եւ հայրենիք կուսակցությունը կամ այդ նոր դաշինքը, որը ստեղծվում է Սամվել Բաբայանի եւ Վանեցյանի, Արտուր Վանեցյանի կուսակցությունների հետ համատեղ աշխատելու արդյունքում կամ որևէ այլ դաշինք։ Մի խոսքով, այստեղ պետք է սկզբունքը հասկանալ մարդկանց համար ինչ է կարևոր։ Մարդիկ իհարկե ուզում են մեծ հաշվով բոլորը ուզում են Փաշինյանից ազատվել։ Զզվելի կերպար է այդ Փաշինյանը սովորական միջին քաղաքացու համար։ Ինքը հետևողական ամեն ինչ արեց, որպեսզի այդ պատկերը հանրության մոտ լինի, ձևավորվի մեծամասնության մոտ եւ հարցումները դա են ցույց տալի 40% ավել ընդեղ գրած է համարում են, որ սխալ ուղղությամբ է գնում մեր բանը ոչ այն պատճառով, որ այսպես ասած կամ այլ կերպ ասած հենց Փաշինյանի այստեղ գործոնը շատ մեծ է էլի բայց եւ այդ լիդերները Ռոբերտ Քոչարյանը, Արտուր Վանեցյանը անցյալ ընտրությունների, հա, գլխավոր դերակատարները հասկանալի է, որ պնդել, որ այս ընտրություններում կարողանան ավել հավաքել, քան անցյալ ընտրություններում հավաքել էին, այստեղ կան վերլուծություններ, բայց տեսնում եք Ջեմինին դա այդքան էլ չի համարում դա կայուն երևույթ։ Այստեղ մրցակցության դաշտ կա։ Փաշինյանից հիասթափվածները ինչ պիտի անեն, ոնց պիտի, ինչ վարկագիծ պիտի դրսևորեն։ Եվ վերլուծությունը այսօր հանրային տիրույթում եղած բոլոր հրապարակային բաների վկայում է, որ այո կա այդ հնարավորության պատուհան, կարճ չստացվեց ձեր հարցի պատասխանել, մոբիլիզացնել այդ սեգմենտը, որովհետև այդ սեգմենտը, ովքեր որ վստահ էին հեղափոխությանը, ովքեր որ ուզում էին փոփոխություններ, այսօր հիասթափված են Փաշինյանի մեջ, իրենք կարող են նոր ուժին տրամաբանական շարունակությանը քվեարկել իմ այսօր պատկերացումներով, դա այն քաղաքական ուժն է, որը որ հանրապետություն կուսակցություն չի, հանուն հանրապետության կուսակցություն չի, որը որ հռչակում է Եվրոմիության անդամության կուրս, որը որ ունի նոր դեմքեր, ինչպես ասացի, որը որ ունի ակտիվ ռազմավարություն, ֆինանսական աջակցություն բիզնեսի, միջին բիզնեսի,
որը ունի սահմանադրական տեսլական, ինչու՞ չէ, որը որ կարևոր բոլոր հարցերի, այսպես ասած, այդ բանը իր ձեռքում ունի եւ ամենակարևորը մարդկանց հետ կարող է բաց անկեղծ խոսել եւ բացատրել, որ վերջը մարդկանց համար միևնույնն է Եվրոմիություն թե Անտարկտիդա թե ինչ։ Մարդիկ ուզում են ազատվել վախերից։ Ազատ ապրելը դա վախերից ազատ ապրելն է։ Հայաստանում կյանքը զզվելի է այդ պատճառով, որ մարդիկ վախենում են օրենքից, կառավարությունից, պետական մարմիններից, հարևաններից, չէ, անընդհատ այդ մթնոլորտը տանջում է մարդկանց, մաշեցնում է մարդկանց ցույց տալ ճանապարհ, որ ճանապարհ կա առանց այդ վախերի ապրելու, հանգիստ ապրելու եւ այսպես երաշխավորված լինելու, իրավունքների հարգելու, մարդու արժանապատվությունը հարգելու պայմաններում, հա, որ պետությունը հնարավոր է սանձել եւ պահել պետական գործիչներին ինչ որ ռամկեքի մեջ, դա եւ այն գլխավոր խնդիրն է, որը որ քաղաքացիները իմ պատկերացումով այսօր հարցումներից բխող բոլոր տեղեկությունները դրա մասին են խոսում։ Փաշինյանի մեջ արդեն չեն տեսնում այդ բարեփոխումների իրականացնողին, Փաշինյանը իրեն շատ կապեց Թուրքիա, Ադրբեջան, բացասական հայերի համար կայուն բացասական կերպարների հետ եւ գրեթե նույնացավ իրենց հետ։ Իր քարոզչությունը այդ հատվածը բերեց նրան, որ ինքը բարձր բացասական ռեյտինգ ձեռք բերեց։ Տալիս է դա հնարավորություն այսօրվա ջահել նոր սերունդին անել այդ փոփոխությունը, այո, անկասկած տալիս է։ Ունեն աջակիցներ, ունենալու են աջակիցներ, այո, ունենալու են աջակիցներ։ Ինչ կստացվի, դե համբերությամբ լսենք։ Ես շատ շնորհակալ եմ, պարոն Ղուկասյան, այսօրվա զրույցի համար շատ շնորհակալ եմ։ Կարծում եմ կարևոր հետևություններ կարող են անել եւ հանրությունը եւ քաղաքականությամբ զբաղվող անձինք։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, Անդրեաս Ղուկասյանն էր մեր զրուցակիցը, Հայ կառուցողական կուսակցության նախագահը։ Զրուցվարում էի ես Գայանե Առաքելյանս։ Բարի նույնպես։